바로 파랑길. Merli. Varlı paynaç ha. Այսօրին քնովի փակչը 3-րդ դեպքերից հետո մենք ուղղակի նոր համացանցում քննարկումներով անձնական հասկապել մենք որոշեցին նմանակցա կազմակերպել եւ մեր խնդիրները առաջադրել ապահովության նախարարությանը նամակի տեքստը շուտով ընդհանրացնելու համար ես ուզում եմ միայն մեկ բան փաստել այս ակցիայի մասնակիցներից բոլորս հայերեն բոլորս մեր պետականության պետության կողքին ենք եւ մենք պատրաստական ենք ամեն ինչ անել մեր պետության հեղինակությունը բարձրացնելու համար եւ այս երիտասարդներով որ տեսնում եք ամեն բայ պատրաստ են նաեւ ոչ միայն նման խնդիրների շուրջ բարձրացնելու դիզայնը այլ նաեւ զեկավարելու խաղը սահման պաշտպանելու եւ լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, լինելով այս երկրի տեր, լինելով այս երկիրը սիրող անհատներ, բոլոր այստեղ այսօր ուղղակի պետք է բարձրացնեն իրենց ողջունում քարտահարտեն երեկվա կատարվածի վերաբերյալ։ Ես ավելելով այս ուզում եմ ասել, որ եթե Ադրբեջանը ամենը քնած մարդու սպանող ոչրագործի նման թափթփուկին հերոսի կոչում է տալիս, ինք ամենը փաստում է այդ մասին, որքան տկար է այդ ժողովուրդ, որքան կերտաշկերտների է դավանում եւ ուղղակի պետք է կարողանալ ճիշտ օգտագործել այդ փաստարկը, ճիշտ օգտագործել այդ վեկտորը եւ միջազգային ասպարեզում շատ ավելի դիվիդենտներ շարունակ կատարած խաղից։ Այդ իհարկե ցավալի է մեր սպայի սպանությունը, ցավալի է այն, որ անպատիժում են նման ստորը, նման սրիկա, բայց ես կարծում եմ, որ կգա փոխհատուցման ժամը, ես համոզված եմ կգա հատուցման ժամը եւ հայի բազուկը, որ երբեւե չի թուլացել, կհասնի նաեւ նման սրիկա։ Մենք պահանջ ունենք այսօր կոնկրետ արտաքին գործերի նախարարությունից պահանջի տեքստը կընթերցվի բոլորդ կիմանաք։ Ուղղակի մենք այսօր որոշակի ուզում ենք մեր բողոքի ձայնը մենք բարձրացնենք եւ մեր բողոքը կարտահայտենք։ Ոչ միայն այստեղ, այստեղից նաեւ հետո կշարժվի Բուլղարիայի պատմությունը։ Ներկանեք։ Շնորհ անցնես։ Բարձրաստիճան ռազմից ծախում ենք, որ Հունգարիայի Հանրապետությունը Բարձրաստիճան Սաֆարովին հանձնել է Ադրբեջանի խոշորածավալ ներդրումների խոստման դիմաց, հաստատապես իմանալով, որ սեփական երկրում հերոսացած Բարձրաստիճանն անպայման ազատ է արձակվելու։ Դրանով իսկ Հունգարիայի Հանրապետությունը կիսում է հայ սպայի եւ հայ ժողովրդի դեմ Սաֆարովի հանցագործության ողջ պատասխանատվությունը։ Հունգարիայի Հանրապետության հետ միասին այդ պատասխանատվությունը կիսում են հյուսիսատլանտյան ռազմական դաշինքը, որի կազմակերպած ծրագրի շրջանակներում էր Գուրգեն Մարկարյանը գտնվում դաշինքի անդամ երկրի մայրաքաղաքում, ինչպես նաեւ Եվրամիությունը, որի անդամը եւ որի արդարադատությունն է սկզբունքներն է կիսում Հունգարիան։ Միջազգային այդ կառույցները հավասար պատասխանատվություն են գրում հայ սպայի եւ Հայաստանի դեմ Հունգարիայի կատարած հանցագործության համար, այն պատճառով, որ չեն կանխել Սաֆարովի հանձնումը Բաքվին եւ քանի դեռ չեն դատապարտել Բուդապեշտի քայլը եւ համարժեք պատժամիջոցներ չեն կիրառել նրա նկատմամբ։ Միաժամանակ մենք Հայաստանի քաղաքացիներս ստեղծված իրավիճակի հիմնական պատասխանատու պետք է համարենք Հայաստանի իշխանություններին եւ դիվանագետներին։ Արևմուտքի նկատմամբ տարիներ շարունակ ստորակարգ ու անճարակ դիվանագիտության պատճառով է, որ որևէ երկիր իրավունք է վերապահում չկարևորել պաշտոնական Երևանի կարծիքը, որն հաճախ ընդհանրապես չի լսվում կամ լսվում է չափազանց ուշ։ Միջազգային, այդ թվում ռազմական ծրագրերի շրջանակներում համագործակցելով Թշնամի պետության հետ, պաշտոնական Երևանը փաստորեն թշնամական նոր քայլեր իրականացնելու հավելյալ հնարավորություն է ապահովում Ադրբեջանի։ Միաժամանակ Հայաստանը գրեթե միշտ անտարբեր է եղել հանուն հայ դատի պայքարի տասնամյակներով ազատազրկված հայ քաղբանտարկյալների նկատմամբ։
վերջապես Հայաստանի դիվանագետները եւ քաղաքական ղեկավարությունը նախապես իմանալով, որ Բուդապեշտը պատրաստվում է մարդասպանին հանձնել Ադրբեջան, ցուցաբերել են հանցավոր անգործություն, որի պատճառով այսօր Հայաստանը ստիպված է ավելի կոշտ քայլերով վերականգնել իր միջազգային հեղինակությունը։ Մենք ցույցի մասնակիցներս ողջունում ենք Հունգարիայի Հանրապետության հետ դիվանագիտական հարաբերությունները կահասցնելու եւ պաշտոնական կապերը դադարեցնելու որոշումը։ Միաժամանակ պահանջում ենք դիվանագիտական հարաբերությունները կահասցնելու որոշումը ուժի մեջ պահել տևական ժամանակ, հնարավոր առավելագույն ծավալով եւ վերացնել միայն Հունգարիայի կառավարության գործնական զղջման դեպքում, ամբողջությամբ դադարեցնել գործակցությունը Հյուսիսատլանտյան ռազմական դաշինքի հետ, հետ կանչել ՆԱՏՕ-ի զորքերի կազմում խաղաղապահ առաքելությունների մասնակցող հայկական բոլոր ստորաբաժանումները, բացառել մասնակցությունը որևէ միջազգային ռազմական ծրագրին, որին կմասնակցեն Ադրբեջանը եւ նրա դաշնակիցները, այսուհետև նաեւ Հունգարիան, սահմանափակել նրանց մասնակցությամբ քաղաքացիական ծրագրերին հայկական պատվիրակությունների մասնակցությունը, դադարեցնել մասնակցությունը Եվրոմիության նոր հարևանության ծրագրին, դադարեցնել Մինսկի խմբի շրջանակներում Ադրբեջանի հետ տարվող բանակցությունները, հետևողական աշխատանք տանել Ամերիկայի Միացյալ Նահանգներում ազատագրված հայ դատի մարդիկ Համբիկ Սասունյանին ազատելու նպատակով։ Նաև պահանջում ենք հանցավոր անգործության համար պաշտոնանք անել բոլոր պատասխանատու դիվանագետներին, ընդհուպ մինչև արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանին։ 1 սեպտեմբեր 2012 Հայազն Միություն։ Ինչ է կատարվելու այժմ այստեղ, պահանջը հասնելու եք ԱԳՆ-ին եւ գիտեմ, որ շարժվելու եք հպատոսության շենքի մոտ։ Հա, որպես կազմակերպություններ, ճիշտ ասած, դեռևս չեմ կարող թվարկել ովքեր են միանում, այդ ինֆորմացիան ամբողջությամբ չեմ տիրապետում, բայց բազմաթիվ անհատներ արդեն միացել են։ Նամակը չենք հանձնելու արտգործնախարարությանը, բավարարվելու ենք շենքի դիմաց կարդալով, կարծում եմ այդ լուրը իրենց կհասնի, չենք ուզում բյուրոկրատական ավելորդ խաղեր անել։ Սրանից հետո հիմա երթով շարժվելու ենք դեպի Հունգարիայի հյուպատոսարան, ու Հունգարիայի հյուպատոսարանի մոտ մեր սիմվոլիկ ակցիան է տեղի ունենալու։ Սիմվոլիկ ակցիան ինչ է ենթադրում, ինչ որ դեռ կտեսնեք, հա։ Արմեն Մկրտչյան, Հայաստան Միության կենտրոնական մարմնի անդամ։ Հնարավոր է ասել, որ այս ակցիաները շարունակական։ Այո, այս ակցիան պարտադիր շարունակական բնույթակրելու, շուտով շարունակության նախանապես կլինեք։ Հայաստանի, հարգ Հայաստանի, հարգ Հայաստանի, հարգ Հայաստանի,
Փառք Հայաստանի, Փառք Հայաստանի, Փառք Հայաստանի, Մաքս Սաֆարովի։ Նրանք նորից որ դատապարտում են այս քայլը, եւ ծախված Հունգարիա, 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 աշխարհի կողմից դատապարտվի Հունգարիայի առարկը և Ադրբեջանի առարկը։ Սա միայն հայի խնդիրը չէ, սա դավաճանության համաշխության հանդեպ և կարծում եմ, որ ժամանակն է արդեն, որպեսզի ամբողջ աշխարհը իմանա, թե մարդու իրավունքներ և այդպիսի բարձրակոչ հայտարարությունները բակի թղթի վրա են, իրականության մեջ ուրիշ բաներ են լինում, որը պետք է դատապարտվի և վերականգնվի իր արտարությունը։ Ինչու այսպես եղավ պարոն Գրիգորյանում մեղքի բաժինն է այստեղ ամենամեծը։ Ես կարծում եմ, որ սա գործարք է եղել, ուրիշ ձև չի կարող լինի, սա կաշառված բան է, սա դավաճանություն է Հունգարիայի կողմից։ Ադրբեջանցում մենք գիտենք ինչ է, դա իրեն համապատասխանող բան է, բայց որ Հունգարիան այդպեսի բան պիտի աներ, դա մեզ համար անսպասելի է և վստահորեն կարող եմ ասել, սա գործարք է, որը արվել է և ծախվել են դավաճանել են մարդկության և մարդկային իրավունքը։ Երիտասարդներն նաև Երևանը չէր կարող քանդել սա բանը։ Ես կարծում եմ, որ եթե կարողանար կաներ, որտեղ յուրաքանչյուր մարդ, որը որ հայ է, անկախ դրանից իր պաշտոնից, ինքը դատապարտում է և ինքը չէր թողնի, որ այդպեսի բան արի, դրա համար պաշտոնական, թե ոչ պաշտոնական նշանակություն չունի, հաստատ կկանխեր, եթե կարողանար, եթե ժամանակին այսինքն իմանային։ Այսինքն այստեղ Հայաստանի արտաքին դիվանագիտության պարտությունը կամ չգիտեմ պաշտոնը։ Չէ, եկեք այդպեսի բաներ չասենք։ Երիտասարդները օրինակ նշում են, որ հայ պաշտոնյաների անգործության հետևանքներ։ Ոչ, այդպեսի բան ես չեմ բնի, որովհետև հիմնականում սա այդ ո՞ր մի հայ է գտնունի այդ բանը։ Անկախ դրանից, թե ինքը պաշտոն ունի, պաշտոն չունի, ով գտնունի, այդպեսի բան չի կարող լինի։ Հետո հարցացեք դրան, հա։ Մենք նստենք ծածկի դնա։